խոսում ենք ցկյան ուսումնառության մասին, պետք է հաշվի առնենք մի քանի տեսանկյուններ, թե արդյոք մենք ի նկատի ունենք հասարակական կառուցվածքային առումով ցկյան ուսումնառությունը, թե ի նկատի ունենք մարդու եւ աշխարհի միջև փոխհարաբերությունը, որովհետեւ շարունակական կրթությունը, հարատև կրթությունը կամ ցկյան ուսումնառությունը, ինչպես որ այսօր մենք գիտենք այդ հայեցակարգերը, ի հայտ են եկել այն բանի արդյունքում, որ գոյություն ունի աշխարհ, որ անճանաչելի է, որը բարդ է խճճված եւ մարդ, ով պետք է փորձի ժամանակի ընթացքում ճանաչել այդ աշխարհը։ Ներկայիս 21-րդ դարի կարևորագույն խնդիրներից մեկն է նաեւ տեխնոլոգիապես զարգացում ապրող արագ աշխարհը, ընկալել որքան հնարավոր է ավելի արագ եւ դյուրին եւ համահունչ լինել զարգացման հետ։ Երբ խոսում ենք ցկյան ուսումնառության մասին որպես հայեցակարգ, ապա մենք խոսում ենք ըստեյության կրթության, հոգեբանության, կրթության սոցիոլոգիայի եւ կառավարման, կրթության կառավարման մասին։ Այսօր քաղաքակիրթ աշխարհը զարգացված երկրներում արդեն գոյություն ունեն ցկյան ուսումնառության համակարգեր, որոնք ծառայում են պարզապես մարդուն ծնունդից մինչ խոր ծերություն ընտելանալու եւ հմտություններ ձեռք բերելու, որոնք թույլ կտան արագ ընթացող գործընթացները տիրապետել եւ ինքնադրսեւորվել այս աշխարհում։ Երբ խոսում ենք ցկյան ուսումնառության մասին, շատ հետաքրքիր է կոգնիտիվ հոգեբանության դերը այս հարցում։ Մինչ 20-րդ դարը մենք գիտեինք, որ մարդու ուղեղը սպունգի նման կլանում է ինֆորմացիան եւ ամբողջությամբ միտված էր ինֆորմացիան սովորել, յուրացնել եւ հետ վերադարձնել լսարանին։ Ներկայումս նաեւ հոգեբանները բացահայտել են նոր թեորիաներ, որոնք ապացուցում են, որ մարդու ուսումնառությունը, մտավոր գործընթացները պայմանավորված չեն տեղայնորեն կամ գիտելիքի փոխանցմամբ չեն յուրացում եւ ընկալվում։ Մեր ուսումնառությունը շատ ավելի բարձ գործընթաց է եւ այն մեր շրջակա միջավայրի հետ մեծ առնչություն ունի։ Այն դիրքավորված է այն մշակույթում, այն համայնքում, այն տնտեսության մեջ, որտեղ մենք ենք ապրում։ Հետևաբար շփումների դերը, հաղորդակցության դերը շատ-շատ կարեւոր են ուսումնառության համար եւ հատկապես երկարաժամկետ հարատև ուսումնառության դեպքում մեծ դեր են կատարում։ Ներկայիս գիտությունը, հոգեբանությունը, կոգնիտիվ հոգեբանությունը պնդում է, որ մարդը կարող է սովորել եւ ընկալել եւ յուրացնել եւ հմտություններ ձեռք բերել միայն այն դեպքում, երբ նա գտնվում է մի միջավայրում, որտեղ կա գիտելիք, որտեղ կա այդ գիտելիքը քաղելու հնարավորություն։ Փակ դասարանային միջավայրերը արդեն կորցնում են իրենց առօրեականությունը եւ անհրաժեշտ է դառնում փնտրել այդ գիտելիքը եւ այդ հմտություններն ու կարողությունները զարգացնելու միջոցներ փակ տարածքներից դուրս։ Սա էլ բերում է մեզ այն գաղափարին, որ ցկյան ուսումնառությունը ծառայում է որպես գործիքակազմ մարդու համար, հասկանալու, թե ինչպես նա կարող է լավագույնս ընկալել, ըմբռնել, ձեռք բերել անհրաժեշտ գիտելիքը եւ հմտությունները հնարավորություն ստանալու համար եւ աշխատանքում եւ տնտեսական ակտիվության մեջ ինքնադրսեւորվել եւ բնականաբար բարեկեցիկ կյանքով ապրել։ Մեծահասակների կրթություն, ասելով նախ պետք է հասկանանք ով է մեծահասակը, այստեղ մի փոքր խնդիր կա, որովհետեւ առաջին հերթին մեր լեզվամշակութային ընկալումը մեծահասակը դա տարեցն է, ինչ այդպես չէ։ Միջազգային ու եվրոպական կոնվենցիաների համապատասխան adult կամ մեծահասակ կոչվում է այն մարդը, ով որ երբևիցե ներգրավել է տնտեսական գործունեության մեջ, այսինքն աշխատանքի փորձ ունի։ Դա կարող է լինել 16-ից վեր գտնվող երիտասարդը, աղջիկը կամ տղան։ Հետևաբար, եթե մենք ընկալում ենք մեծահասակին որպես մի անհատ, ով որ արդեն աշխատանքային գործունեությամբ է զբաղվում, ապա այդ դերը մի փոքր այլ է դառնում։ Իսկ եթե մենք ընկալում ենք մեզ ասակին միայն որպես տարեց, որպես ծեր մարդ, ապա դա այլ երանգ է ձեռք բերում։ Ենթադրենք, որ մեծահասակը, ինչպես համաշխարհայինորեն է ընդունված, դա տնտեսական գործունեության մեջ ներգրաված անհատն է, այսինքն նա ունի բազային տարական կրթություն, գուցե եւ մասնագիտական կրթություն կամ միջին մասնագիտական կրթություն, ունի փորձ, ունի կյանքի փորձ, ունի գիտելիքը կիրառելու փորձ, ունի պրակտիկ փորձ իր ոլորտում։ Հետևաբար մեծահասակի համար ուսումնառությունը այլ
միջավայր եւ այլ բնույթ է ձեռք բերում, որովհետեւ նրա ելման կետը սեփական փորձն ու սեփական գիտելիքն է, որն արդեն կիրառվել է եւ փորձ բերել է իր արդյունքները աշխատանքի շնորհիվ։ Եվ այստեղ շատ կարեւոր է հասկանալ, որ մեծահասակը նույնպես պետք է շարունակի անընդհատ իր ուսումնառությունը եւ հմտությունները զարգացնել, պարզապես այն պատճառով, որ իր տնտեսական ակտիվությունն այդպիսի պահանջներ դնում իր առաջ։ Այսօրվա աշխատաշուկան պահանջում է մարդկանց ավելի արագ ընտելանալ պահանջներին, ավելի արագ ընկալել այն, ունենալ այն փոխանցելի հմտությունները, որոնք որ իրեն անհրաժեշտ են անկախ մասնագիտությունից, ենթադրենք, եթե տեխնիկական մասնագիտություն ունեք, ապա հաղորդակցության հմտությունը անհրաժեշտ, եթե լեզվաբան եք, ապա գիտական հմտությունները, վերլուծական հմտություններն են անհրաժեշտ։ Այսինքն մենք ապրում ենք այսօր մի աշխարհում, որը շատ միջդիսցիպլինար է, փոխկապակցված են տարբեր ոլորտներ, տարբեր մասնագիտացումներ, եւ մեկը մյուսից տարանջատել եւ խոսել մեկ ոլորտում մասնագիտացման մասին այսօր արդեն առօրեական չէ։ Այդ իսկ պատճառով ցկյան ուսումնառությունը գալիս է օգնելու մեծահասակին ընկալելու եւ վերցնելու այլ ոլորտներից այն անհրաժեշտ հմտությունները, գիտելիքները, կարողությունները, որոնք իրեն կօգնեն աշխատանքի մեջ, ընտելացման մեջ, կյանքի արագ ռիթմին եւ ինքնազարգացման։ Ուզում եմ նշել, որ միայն մեծահասակը, հասուն մարդը ունակ է ինքնակրթության։ Երեխան դեռևս չունի այն գիտելիքը եւ այն գործիքը իր հմտությունը, որպեսզի կարողանա ինքնազարգանալ։ Սկյան ուսումնառության մեխը հենց ինքնակրթությունն է եւ այն կրթությունն ու այն ուսումնառությունը, որը որ ինքնուրույն կարող է սկառավարել եւ կազմակերպել անկախ տարածքից, դիրքից, կրթական աստիճանից, վայրից եւ այլն եւ այլն։ Մեծահասակների կրթության մեջ ըստ էության կան կրթության երկու տեսակներ, քանի որ մենք ենթադրում ենք, որ հիմնական այսպես կոչված ֆորմալ դասարանային կրթությունը մեծահասակը արդեն ստացել է։ Հետևաբար ցկյանս ուսումնառության հարատև կրթության եւ ինքնակրթության գործընթացում մեծահասակին ենթադրում է, որ մեծահասակը պետք է կարողանա մասնակցել ակտիվորեն վերապատրաստումներին, մասնագիտական թե ներանձնային, եւ պետք է կարողանա ժամանակին ինքնակրթությամբ զբաղվել, թարմացնել իր գիտելիքները, ընկալել նոր պահանջները իր առջև դրված։ Եվ այս երկու տեսակները, կրթության եւ ուսումնառության, հայտնի են որպես ոչ ֆորմալ եւ ինֆորմալ կրթություն կամ ուսումնառություն։ Կարևոր եմ համարում նշել նաև, որ կրթություն եւ ուսումնառություն գաղափարների միջև տարբերությունը։ Մենք հասկանում ենք, որ ցկյան ուսումնառությունը ստեյության որպես համակարգ ձևավորվել է Եվրոպայում, այն հիմա աշխարհով մեկ հայտնի է որպես lifelong learning, բայց գաղափարը, հիմքը, պատմությունը գալիս է Եվրոպայից։ Եվ դա շատ մեծ կապ ունի կրթությունից ուսումնառություն փոխադրվելու դիսկուրսի հետ, թե ինչպես կրթությունը, որը հայտնի է որպես գիտելիքի փոխանցում, փակսենյակում, դասարանում, լսարանում, վարժարանում, վերածվում է ուսումնառության, որը որ կարող է տեղի ունենալ հեռախոսի միջոցով, համակարգչի միջոցով, մարդկանց հաղորդակցության արդյունքում, խմբային վերապատրաստումների եւ այլ եւ այլ։ Վերադառնալով իմ նախորդ ասացին, որը որ հոգեբանության հետ կապ ուներ, կոգնիտիվ հոգեբանության նոր թեորիաները, ինչպես օրինակ վերջերս հայտնաբերված անթրոպոլոգների կողմից բացահայտված թեորիան, գիտելիքը ամենուր է։ Պարզապես, եւ մենք ունենք այն գործիքը մեր ուղեղում, որը մեզ թույլ է տալիս այդ գիտելիքին, այդ գիտելիքին տիրապետել եւ յուրացնել։ Պարզապես մենք պետք է ավելի ընկալունակ լինենք, թե որոնք են մեր մեթոդները, որոնք են այն գործիքները, որ մենք կիրառում ենք։ Երբեմն ավելի արդյունք, կոնկրետ արդյունքներ ստանալու համար մարդուն պետք է ուղղորդում գիտելիքի ընկալման եւ յուրացման հարցում։ Դա արդեն կազմակերպված ուսումնառությունն է։ Հաճախ նաեւ մարդը ինքն է արդեն սովորում, եւ երբ վերլուծական գիտակցությունը, վերլուծական ունակությունները զարգացնելու շնորհիվ կարողանում է ինքնուրույն զարգացնել արդեն այն բազան, գիտելիքի այն բազան, որն իրեն տրված է, օրինակ մասնագիտական գիտելիքները, վերցնենք օրինակ բժիշկներին։ Իրենց մասնագիտության դեպքում թերևս ամենակարևորն է ողջ կյանքի ընթացքում զարգացնել մասնագիտական գիտելիքը եւ անընդհատ թարմացնել օրեցօր նորացվող բազան գիտելիքի, որովհետեւ նախ մենք հասկանում ենք, թե ինչ պատասխանատու
հետաքրքրություններ են գրում մարդկության առջև, երկրորդ հերթին տեխնոլոգիաները այսօր եկել են օգնելու մարդուն իրականացնելու այն, ինչ 100 տարի առաջ անիրականանալի էր, եւ հետեւաբար նաեւ մարդը պետք է տեխնիկական հմտություններին տիրապետի։ Ըստ էության, սկյանս ուսումնառության կոնցեպտը, որը գալիս է հումանիստական հասարակություններից է ծագում, որտեղ նպատակը եղել է մարդուն օգնել եւ աջակցել է եւ ոչ թե մարդուն ուղղորդել է։ Այժմ մի փոքր այլ երանգավորում է ստացել, որովհետեւ մենք ունենք մրցակցության խնդիր, շուկայի խնդիր եւ նորարարության խնդիր։ Սկյանս ուսումնառության հայեցակարգը, թե Եվրոպայում, թե Ամերիկայում եւ զարգացած երկրներում հիմնականում միտված է անհատի տնտեսական գործունեությունը խթանելուն։ Այսինքն, ստեղծվում է մի կրթական համակարգ, որը օգնում է, որպեսզի անհատը աշխատանքային տարիքից ի վեր, երբ որ իրենք ունեն արդեն աշխատելու իրավունք, կարողանա այնպես զարգանալ, որպեսզի իր գործունեությունը, իր աշխատանքային գործունեությունը չընդհատվի կամ փոփոխվի, սակայն դուրս չմնա աշխատանքային շուկայից։ Նպատակն է օգնել անհատին մարդկանց լինել ավելի մրցունակ, լինել անընդհատ պահանջարկված։ Ըստ էության, սա հիմնական դիսկուրսն է սկյանս ուսումնառության։ Եվ այդ պատճառով 80-ական, 90-ական թվականներին արդեն իսկ անդրազդյան կազմակերպությունը, ինչպես օրինակ UNESCO-ն, OECD-ն եւ այլն, եկել են այն հասկացողության, որ երկրներում անհրաժեշտ է կառուցել կրթական համակարգը այնպես, որպեսզի ընդհատում տեղի չունենա, սկսած նախադպրոցական կրթությունից մինչև հետբուհական կրթություն եւ այլն։ Ինչ է անհրաժեշտ, որպեսզի համակարգը գործի։ Առաջին հերթին, եթե ընդունենք նախորդ դրույթները, որ կրթությունը միայն դասարանային կրթությամբ չի համապատակվում, անհրաժեշտ է գործիքներ, փող ճանաչման գործիքներ, որոնք թույլ կտան հասկանալ, թե անհատը ինչպիսի հմտությունների է տիրապետում, անկախ նրանից նա դա ձեռք է բերել լսարանում, դասարանում, քոլեջում, թե որևէ կրթարանում, եւ ճանաչել դրանք, այսինքն ընդունել, որ այդ անհատը կարող է ունի հմտությունը, հետեւաբար գուցե համապատասխան է նրա գիտելիքը կրթական մակարդակին որևից է։ Եվ դա թույլ է տալիս ոչ միայն զարգանալ կրթության կազմակերպված ձևերից դուրս անհատին, այլ նաև ստեղծում է առողջ մրցակցություն կրթության համակարգում, որովհետև այսպես ասեմ, ֆորմալ կրթությունը, դասարանային, լսարանային կրթությունը շատ երկար տարիների պատմություն ունի եւ ավելի ճանաչված է եւ ավելի հարգված է եւ բնականաբար ավելի մեծ եկամուտներ է բերում եւ ըստ էության մրցակցային է արդեն իսկ իրենով, բայց որպես երկընտրանք անհրաժեշտ է ճանաչել նաեւ, որ նույն միջնադարում սկսված եկեղեցականներ վարժարանների կրթությունից դուրս նաև եղել է կրթություն, հոգևոր կրթություն եղել է սկաուտների օրինակն էլ բերելով, դա էլ կրթության մի ձև է եղել, ամառային ճամբարներում կրթությունը եւ տրեյնինգների միջոցով այսօր հնարավորություն կա բազմաթիվ հմտություններ ձեռք բերել, եւ դրանք ըստ էության ի հայտ են բերում կրթության մի նոր տեսակ, որը գուցե շատ ավելի քիչ է ճանաչված եւ ավելի պակաս շահութաբեր է, սակայն պակաս կարեւոր չէ, և թույլ է տալիս մարդուն գնահատել կրթության բարձր արժեքը, հումանիստական արժեքը, և վերջի վերջո ամենակարևոր նպատակին է ծառայում, թույլ է տալիս բոլորին անկախ իրենց տնտեսական կարգավիճակից և ֆինանսական կարողություններից մասնակցել կրթության մեջ, որովհետև այսօր մեր առջև դրված է մեկ կարևորագույն նպատակ՝ կրթություն բոլորի համար։ Այս աշխարհում հնարավոր չէ ապրել բացարձակ առանց որևէ կրթության։